ճիշտնասած պատահականություններ կան, որ թվում է, թե նախորդ կախամտածված էին, այնինչ մեր իսկ փորձով ես համոզվեցի, որ դա այդպես չէ, իսկապես պատահականություններ, այն էլ հետաքրքիր պատահականություններ լինում են։ Հարգելի հերոստատիտող, մեր արդեն 5-րդ հանդիպումն է այսպես, և ես կուզենայի փոքրինչ վերհիշենք նախորդ հաղորդումների մասին, և թե ինչ պատահականությունների մասին է խոսքը, պարզեմ միտքս։ Առաջին հաղորդումը նվիրված էր կոռուպցիային, եթե հիշում եք, և շատ չանցած երկրի նախագահը ելույթ ունեցավ, ուշադրություն հրավիրելով հատկապես պետական հիմնարկներում և արդարադրության հիմնարկներում այլուր կոռուպցիոն ռիսկերի մասին, որ պետք է անհապաղորեն վերջտրվի նման երևույթներին։ Երկրորդ հաղորդումը, եթե հիշում եք, սանիտարահիգենիկ վիճակի մասին էր մարզկենտրոնի, և երկու օր անց պարզվեց, որ հայտնի լրագրողներից մեկը տեսանյութ է նկարահանել։ Երրորդ հաղորդումը հովանավորության մասին էր, հայ մեծ հովանավորների, բարեգործների, և պարզվեց, որ Գյումրիում ֆոտո լրագրողներից մեկը շատ հետաքրքիր ակցիա է կազմակերպել 13 անտունիների բնակարանով ապահովելու համար։ Վերջապես մեր նախորդ հանդիպումը նվիրված էր կանանց հարցերին, կանանց մասին էր, և երկու օր անց դարձյալ առողջապահության նախարարը խոսեց կանանց պրոբլեմներից և հատկապես շեշտը դրեց ծնելիության վիճակի վրա։ Գիտեք, նախարարը ելույթից պարզ դարձավ, որ ես ուզում եմ ճիշտ իր խոսակցությունն ասել, ծնելությունը մեր երկրում փաստացի շատ երկրներից այսօր ավելի բարձր մակարդակի վրա է, անգամ զարգացած երկրներից։ Թերևս դա այդպես է, եթե համեմատում ենք ազգաբնակության թվի և ծնելության թվերի հետ, այսինքն 100 միլիոնանոց մի երկիր ենթադրենք ունեցել է 1 միլիոն ծնունդ։ Բայց ինձ թվում է, սա այնքան էլ ճիշտ համեմատություն չէ, մանավանդ մեր փոքրիկ երկրի համար, որը, ինչպես նախարարը նշեց, 1990 թվականին ունեցել է 8000 ծնունդ, բայց այժմ այդ թիվը կիսով չափ նվազել է 40-ից 43000 ծնունդ։ Ընդ որում, ըստ նախարարի, ամենացածր ծնելությունը եղել է 30000, և դա եղել է 2000 թվականին։ Պաշարների հարցում նախարարը նշեց սոցիալ տնտեսական, արժե համակարգային, ժողովրդագրական ցուցանիշները և այլն։ Եվ իհարկե չմոռացավ նախազգուշացնել, որ դա կատաստրոֆիկ վիճակ կարող է ստեղծել հետագայում, եթե այսպես շարունակվի, 2.5 անգամով ավելի պետք է մենք ունենանք ապահովելու համար մեր ազգաբնակությունը, մեր զինվորների քանակը, մեր աշխատավորների, մեր գիտնականների, մեր պրեզիդենտների, մեր ամեն ինչի։ Հիմա, իսկ ինչ ենք անում այդ ուղղությամբ, արդյոք միայն առողջապահական ծրագրեր իրականացնելով մենք կարող ենք հասնել ծնելիության աճին։ Իհարկե ոչ, դրա համար կոմպլեքս մոտեցում է պետք, և այդ կոմպլեքս մոտեցման մեջ առաջինը առաջնակարգը մենք ձեզ հետ միասին շատ լավ պատկերացնում ենք, դա գործազրկության վերացումն է։ Ի վերջո, երիտասարդ ընտանիքներին էլ ավելի շատ արտոնություններ տալը, ծնելության խրախուսումը, հատկապես երրորդ և չորրորդ երեխաներ ունեցող ընտանիքների համար։ Ես չեմ ուզում դար հիմա խոսենք հանրապետական ցուցանիշների մասին, ուղղակի խոսք վերցնենք դարձյալ մեր մարզկենտրոն Վանաձորի օրինակը։ Իհարկե երեխաներ ծնվելու համար նախ ազգաբնակություն է պետք, բայց այնուտես, որ 2001 թվականին, եթե մեր ազգաբնակությունը 107394 բնակիչ էր, ապա այսօր ըստ Վիկիպեդիայի տվյալների իջել է 82000 բնակչի այդ տիպը։ Իհարկե մեր քաղաքապետը վերջերս իր ելույթում 87 ասաց, 87000 իբրև թե բնակչություն կա մեր քաղաքում, բայց ինձ թվում է շատ մեծ տարբերություն չկա, 83000-ն 87000-ն փաստը մնում է փաստ, որ կիսով չափ նվազել է Վանաձորի բնակչությունը, բայց այույտես, որ ծնունդներն էլ աղետալի վիճակում են հայտնվել, ծնունդների թվականակը։ Մենք ձեզ հետ միասին ի վերջո հիշում ենք 70-ական, 80-ական թվականները, երբ որ 3000-ից ավելի երեխաներ էին ծնվում, բայց պարզվում է, որ 1915 թվականին պաստորեն Վանաձորում պարզվում է որից, բայց պարզվում է, որ 2015 թվականին մենք ունեցել ենք 1394 ծնունդ, որը 200-ով պակաս է քան նախորդ տարի։ Սա իրապես հողբերգական իրավիճակ է, հարգելի բարեկամներ, նշանակում է չեն ծնվել 2000 աշխատող, զինվոր, գիտնական,
չենք ունեցել ստեղծագործողներ, չենք ունեցել մանկավարժներ, աշակերտներ, վերջապես այդքան կյանք չի եղել մեր քաղաքում։ Սա մեզ ձեզ հետ միասին ինձ թվում է մտածելու տեղիք է տալիս։ Վերադառնանք այնուամենայնիվ պետական միջամտությանը, ինչ կարող է անել պետությունը։ Կա ի վերջո արտասահմանյան երկրների փորձը, երբ որ ուղղակիորեն միջոցներ են նպատակահում ծնելության խրախուսման համար։ Ֆրանսիայում օրինակ համախարան ներքին արդյունքի 3-ից 3.5%-ը նպատակահում է ծնելության խրախուսմանը։ Այդպիսի մեծ շռայլություն մենք իհարկե ձեզ հետ միասին չենք կարող թույլ տալ, մեր երկիրն այդ հնարավորությունը չունի, բայց Մակեդոնիայի փորձը հուշում է, որ մենք կարող ենք այդպիսի մի բան անել։ Մակեդոնիայում օրինակ 3-րդ-4-րդ երեխայի դեպքում ամսական ծնողները ստանում են 150 եվրո նպաստ։ Թող մեր մոտ 150 չլինի, թող պակաս լինի, բայց նպաստը միանավակ չլինի։ Մենք շատ շնորհակալ ենք, որ երրորդ երեխայի համար մեր պետությունը մեզ տալիս է 1 միլիոն երիտասարդ ընտանիքին, բայց եթե դա լիներ այնպես, ինչպես Մակեդոնիայում է, որ ամեն ամիս մարդիկ ստանում էին արծրն գումար եւ դա նպատակաում են երեխայի խնամքին, սննդին, դաստիարակությանը, ինձ թվում է դրա շատ ավելի ճիշտ է եւ շատ ավելի ընդունելի տարբերակ է։ Իհարկե իմ եւ ձեր ցանկությամբ չէ, որ պետք է պետությունը որոշի, եւ ես այն կարծիքին չեմ, թե պետությունը ունի միջոցներ, բայց այդ միջոցները խնայում է իր ժողովրդից, բայց ես հաստատ այն համոզման եմ, որ այնուամենայնիվ մեր պետական այրերը, որոնք վճռում են այդպիսի գործերը, ովքեր օրենքներ են ուրեմն ընդունում, ովքեր որոշումներ են կայացնում, կարող են միջոցառումների կոմպլեքս ծրագիր մշակել։ Այլապես մենք շատ վատ վիճակի մեջ կհայտնվենք ձեզ հետ միասին այսպիսի աղետալի ծնելության պայմաններում։ Հուսանք, որ լավ կլինի, հուսանք, որ նոր միջոցներ ու միջոցառումներ կլինեն, իսկ թե ինչպիսին կլինեն դրանք, մտածեք նաև ինքներդ։